Երեխաների պաշտպանության օրվա կապակցությամբ Արտաշատի քաղաքապետարանի ներկայացուցիչները այցելեցին քաղաքի մի շարք մանկապարտեզներ։ Թիվ 4 մանկապարտեզում մասնակցեցին գունագեղ ու զվարթ տոնին նվիրված միջոցառմանը։ Փոքրիկների համար քաղաքապետարանը անակնկալ էր պատրաստել, օրվա հերոսները ստացան համեղ քաղցավենիքներ։ Քաղաքապետարանի աշխատակազմի եւ անձամբ պարոն քաղաքապետի կողմից, պարոն Աբրամյանի կողմից ջերմորեն շնորհավորում եմ ձեզ այս հրաշալի տոնի երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրվա արդիվ։ Մարդում եմ ձեզ երջանիկ մանկություն։ Ես թող արեգակը մի շողշողա ձեր գլխին, պայծառ, որպեսզի դուք անհոգ, ապահով մեծանաք։ Երեխաների անհոգ ու պայծառ մանկության համար հոգեր տանում նաև կառավարությունը։ Դրա վառ ապացույցը կողքի մասնաշենքում իրականացվող շինարարական աշխատանքներն են, որոնց արդյունքում լուծում են տրվելու նախադպրոցական հաստատության բազմաբնույթ խնդիրներին։ Ծրագրի մեջ են մտնում կոյուղ վերականգնում, ընդհանուր բակի բարեկարգում, ցանկապատում, ասֆալտապատում։ Հիմնանորոգվելու է մի մասնաշենք, որի մեջ մտնում են 4 խմբասենյակ և միջանցքը։ Այսպիսով շատ շուտով երեխաները կունենան նոր բարեկարգ, հարմարավետ ու գեղեցիկ մանկապարտեզ։ Գոհար Ներսիսյան, Աղվան Հարությունյան, Լուրեր։